Գագիկ Ծառուկյանը միշտ, եւս մեկ անգամ ասեմ, միշտ, թե ինքը անձամբ, թե իր քաղաքական թիմի հետ, թե քաղաքական թիմին հանձնարարելով, հետամուտ է եղել հայ-իրանական հարաբերությունների բարելավմանը։ Միշտ, մշտապես, յուրաքը չի եղել Իրանի հետ կապված ինչ-որ մի գործընթաց, որ մենք կամ մեր կարծիքը, կամ մեր սատարումը, կամ, հա, այս կամ այլ հարցերի շուրջ ներգրավված չլինենք։ Սա շատ կարևոր է, որովհետև Իրանի հետ մեր հարաբերությունները իրականում առանց չափազանցության հազարամյակների պատմություն ունեն։ Դրա հետ մեկտեղ, այո, ցավով պետք է արձանագրենք, որ այս քաղաքական հետապնդման մեջ ներգրավված են Իրանի քաղաքացիները։ Եվ հաշվի առնելով մեծարգո դեսպանի վերջին ելույթը, մամլո ասուլիսը, եւ հաշվի առնելով Իրանի դիրքորոշումը առհասարակ այս հարցի շուրջ, լիահույս ենք, որ Իրանի Հանրապետության պատկան մարմինները կձեռնարկեն բոլոր հնարավոր եւ անհնարին միջոցները, որ թույլ չտան Իրանի քաղաքացիներին ներքաշվել Հայաստանում տեղի ունեցող ապօրինի ներքաղաքական գործընթացների մեջ, որովհետև այն ինչ կատարվում է Գագիկ Ծառուկյանի հետ, դա ապօրինի ներքաղաքական գործընթաց է, որի մեջ եւս մեկ անգամ կրկնեմ, Իրանի քաղաքացիներ են ներգրավված։ Պետք է նաև հիշեցնել, որ Իրանում տեղի ունեցած իրավական գործընթացների պարագայում Իրանի պատկան մարմինները արդեն իսկ ունեն որոշումներ, համաձայն որի այն գործի շրջանակներում, որում հիմա փորձում են Ծառուկյանին մեղադրանքներ առաջարկել, Իրանում առաջադրել, ներողություն, Իրանում արդեն իսկ կան որոշումներ, որոնք իսպառ հերքում են բոլոր մեղադրանքները, իսպառ, ասեմ ավելին, Իրանի իրավական մարմինների որոշման հիման վրա Իրանում որոշում է ընդունվել, եւ եթե չեմ սխալվում, նույնիսկ պարտավորագիր էր գրվել, համաձայն որի հենց այդ խարդախներն են ֆինանսական խարդախություն փորձել իրականացնել Գագիկ Ծառուկյանի հանդեպ։ Սա ակնհայտ է, այսինքն ֆիքսում ենք Իրանի իրավապահ մարմինների, Իրանի դատական համակարգը լիովին ջախջախել է այն մեղադրանքները, որոնց շուրջ այսօր տեղի է ունենում Գագիկ Ծառուկյանի հետ գործընթացներ։